Բարեձեսյանի բարեկամներ, դուք դիտում եք Արմ Կոմեդին, դրսում մոլեգնում է սահմանադրական հանրաքվեն, իսկ մենք սկսում ենք մեր նախատրնդեզյան հաղորդումը։ Ծանոթացեք, Մարիա, նա հիմա մեզ հետ է։ Պարզվեց Նարեկը Հրայր Թովմասյանի սանիկն է, մենց որ տարան փագեցին այնպես, որ ոստիկանությունը կասկած ուներ, որ Նարեկը թմրանյութ և զենք է պահում, այնպես որ այսօրվայինց մեզ հետ կլինի Մարիան, որը թմրանյութ և զենք չի պահում, չէ։ Ազգային ժողովը Նարեկին ճանաչեց երկրի զարգացմանը խոչընդոտող և սահմանադրության հակասող, այնպես որ Okay, մեր նոր լրագրողն է Մարիան, այսօր կփոխարինի Նարեկին ու վերջ, լավա, Հրաշք, դիտեք այսօրվանի մեջ և չմոռանաք լայքել. Շատ խակա, լայք, շեր և զանգակ. Այդ հիմա չեն ասում էլ։ Ձերբակալվել է Հայաստանի քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանը և ուզում եմ ասել, որ սա մի կողմից տխուր, վիրավորական, բայց մյուս կողմից ուրախ իրադարձություն է։ Դե բայց ավելի շատ ինձ թվում է տխուր իրադարձությունը։ Խնդիրներ ուներ կենտանին, քաշի անկում, արգանդից արտադրություն։ Ինձ թվում է այդքան մանրամասներ պետք չի ուխտի ներ աշխարհի հետ կապված։ Թովմասյանը վատ մարդ է, հանեք նրան գործից, խնդրում են։ Եվ վարչապետի սիրտը հալվեց, եւ նա չկարողացավ մերժել Մանչուկին։ Եվ դու այդ շնաբարո դուրս պրծուկների վնգստոսն եք լսելու, բոլորով։ Շատ անսովոր է, շատ անսովոր է։ Եվ այսպես ինչպիսի շապատ, ԱԱՑ նախկին պետի սենսացիոն հարցազրույց, Ռուբեն Հարապետյանի խուզարկություն, ՍԴ հարցով ԱԺԱ-ի արտահերտնիստ, ՍԴ հարցով երկրորդ արտահերտնիստ, ՍԴ հարցով հանրաքվեի հաստատում, քաղաքաշինության կոմիտեի սկանդալ։ Եվ իհարկե շապատվա ամենադրամատիկ պահը, երեխան և վարչապետը։ Մանուկն ու առաջնորդը, սկսենք հենց այդ պոզիտիվ նոտեից։ Երեք երեկոյան որոշեցի քայլելով գնալ հերթական հանդիպման։ Դուրս եկա կառավարության հիմնական մուտքից ու այս անծանոթ փոքրիկը իր պահվածքով ևս մեկ անգամ ապացուցեց, որ ամեն ինչ լավ է լինելու։ Երեխան հենց դա էլ շշնջաց վարչապետի ականջին։ Ամեն ինչ լավ է լինելու։ Դե Մանչուկը նախ շշնջաց, խնդրում եմ հանրաքվեով հեռացեք ՍԴ նախագահին, հետո նոր շշնջաց արդեն դա։ Իսկ այժմ մի փոքր ավելի դառը թեմաների մասին, քաղաքաշինության կոմիտեի նախագահ։ Հեյ, Նիվարկյան, Ջանիկ, դու նոր մարդ ես ցիրկում, այդ իմ օնք են, ես կներկայացնեմ։ Sorry. Եվ այսպես քաղ շինկոմ նախը փորձեց անել փող շին գրպան գրպյուն։ Բայց այդ պահին անսպասելի հայտնվեց ԱԱՑ-ն։ Պարոն Վերմիշյան, բարև ձեզ, ես հրապարակ ուրացարտից եմ, տեղեկություն ներկան, որ ձեր… Իրոպե։ Ձեր աշխատասենյակը խուզարկում է։ Հաջորդ օրը պարզվեց, որ Վերմիշյանը կաշարք ստանալու կասկածանքով ենթադրաբար ձերբակալվել է։ Ինչպես ասում է Հայաստանի հնդիկ համայնքը, հաջողություն Վերմիշյան։ Այո, Մարիա, մի ասա կրակ ասա։ Իսկ հաջորդ օրը կառավարության նիստում… Երեք կաշարք ստանալու մեղադրանքով ձերբակալվել է Հայաստանի քաղաքաշինության կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանը և ուզում եմ ասել, որ սա մի կողմից տխուր, վիրավորական, բայց մյուս կողմից ուրախ իրադարձություն է։ Դե բայց ավելի շատ ինձ թվում է տխուր իրադարձությունը։ Նայց ում համար, Վերմիշյանի համար տխուր է, բայց մյուս կողմից կառավարության մյուս նստած փոխնախարների համար ուրախ կլինի։ Այո, բայց ասենք վարչապետի տարբերակը, թե ինչու է սա ուրախ իրադարձություն։ Ուրախ իրադարձություն է այն առումով, որ եթե Հայաստանի Հանրապետությունում կար որևէ մեկը, որ կասկածում է կոռուպցիան արմատախին անելու մեր կամքին և վճռականությանը, հույս ունեմ, որ այդ մարդիկ հասկացան, որ ամեն ինչ շատ ավելի լուրջ է, քան նրանք կարող են պատկերացնել։ Այդ առումով իհարկե շատ ուրախ իրադարձություն է, բայց ցանկալի է, ինձ թվում է ավելի քիչ տենց ուրախ պահեր ապրենք։ Այո, Այդ ուրախ պահերը արդեն ապրեցինք և նստացեցին առողջապահության ու կրթության փոխնախարարներին, հիշում եք ՊՎՑ Պաշտոնյաներին, արդեն այդ Մաքսային Պաշտոնյաներին, նենց որ ուրախության դոզան արդեն ինձ թվում է հերիքա, չէ։ Այո,
Մարիա ջան, մի քիչ ավելի ակտիվ, այո, ասելով չմնակ, մի քիչ պետք է ոնց որ դե ոնց որ սցենարը դու ես գրել։ Էդել կա։ Եվ այսպես Վերմիշյանը ձերբակալվեց։ Բայց դա մի ակուրախ իրադարձությունը չէր։ Ապրես։ Այս գիշեր Բավրայի Մաքսատանը բացահայտվել է մաքսանենգության խոշոր դեպք, որում ներգրավված են մաքսային ծառայության մի շարք աշխատողներ։ Չեն հասկանում, ի՞նչ անենք, չեն հասկանում։ Ավելի խիստ է պետք լինել երևի։ Ավելի խիստ կամ այն մեկ ճանապարհը մնում ամենակ սահմանադրական դատարանի նախագահին հանեն, որ վերջապես այդ կոռուպցիան դատարի կառավարության այդ պաշտոնյաների շարքում։ Ոնց որ զայնը լսեցին, Սերգեյ։ ՍԴ-ին դեռ կհասնենք, իսկ այդ ընթացքում լարվեցին հայ-գերմանական հարաբերությունները։ Լուրջ։ Մարիա ջան, սա հումորային հաղորդում է, ստեղ ոչ մի չնայած մեկը շատ լուրջ է։ Վերման ենթարկվելուց 3 ժամ անց ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին ղեկավար Ռուբեն Հարապետյանն ազատ արձակվեց, նրան ոստիկանությունային տարել, ապօրինի զենք զինամթերք պահելու եւ կրելու կասկածանքով։ Իմ կարծիքով ինքը փնտրում է իմ գրպաններում ու մեքենայում Su-35-ը, տանկերը, T-90 տանկը, Բետերն ու Բեմբեն։ Սակայն իրավապահները չգտան փնտրվող զենքը, ինչի արդյունքում Անգելա Մերկելը շտաբ բացատրություններ է պահանջել ոստիկանությունից։ Բայց դրանից առաջ էլի մարդկանց էին, չէ՞, Բերման ենթարկել ու ձերքին։ Այո, այո, ու էլի չգտան զենքը։ Հիմա ես իհարկե մասնագետ չեմ, բայց այդ օպերատիվ տեղեկության աղբյուրը ոնց որ շատ շատ տուֆտա օպերատիվ ինֆո է տալիս, գուցե ավելի հուսալի աղբյուր գտնեն։ Կամ գոնե մեքենան էլ խուզարկեն։ Անսպասելի դիպուկ նկատառում ջանիկ։ Այո, զենք ու թմրանյութի համար Բերման ենթարկվողների մեքենաները չեն խուզարկում, չեն ստուգել։ Նարեկը կարող է դրա համար այսօր չկա։ Կարող է, կարող է եւս մեկ պոտենցիալ ուրախ իրադարձություն, բայց այժմ շատ դառը լուր ունենք գազանոցից։ Երևանի կենդանաբանական այգին փակ է Երևանից օրեր առաջ, այգու երկու ուղտերից մեկը 20 տարեկան երկսապատ էկը սատկել է։ Լաբորատոր փորձակնությամբ նրա թոքին նմուշում հայտնաբերվել են տուբերկուլյոզի մանրեներ։ Դե այստեղ կարելի է հորետես կամ լավատես ակնոցով մոտենալ։ Հորետեսը կասի մի ուղտ սատկեց։ Իսկ լավատեսը կասի մի ուղտ մնաց սաղ։ Դե բայց հետաքրքիր է, ո՞նց եղավ տենց։ Դե երևի թափարող շները հարցակվեցին, էլի ոնց որ միշտ տուբերկուլյոզ ասացին։ Հա, բեզորան այծին այն անգամ հոշոտելուց հետո շնեից մեկը, որ արդեն մի շաբաթա հազում էր, թքեց ուղտի վրա զուտ հեգնանքի համար եւ ուղտը տուբերկուլյոզա մահ եղավ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Կենթանաբանական այգու գլխավոր անասնաբույժ Հարություն Հովանիսյանն ասում է, ուղտն առանց տուբերկուլյոզի էլ վատառողջ էր։ Խնդիրներ ուներ կենտանին, քաշի անկում, արգանդից արտադրություն։ Ինձ թվում է, այդքան մանրամասներ պետք չի ուղտի ներաշխարհի հետ կապված։ Դե բայց այդ ուղտն էլ արդեն գնացող էր։ Հա, դե բայց ինչպես կասեր վարչապետը, մի կողմից տխուր իրադարձությունը, իսկ մյուս կողմից մյուս ուղտը դեռ կա։ Մնացեք մեզ հետ։ Եվ մնացեք առողջ ու եթե հանկարծ գում եք ուխտի մեջից ինչ որ սենց Իսկ այժմ սահմանադրական հանրակվեն։ Այո, Մարիան, էլ չկա ոստիկանությունը նրան Բերման ենթարկել զենք, զինամթերք եւ հանցավոր ենթամշակույթ գրելու համար։ Այնպես որ ասում ենք ազգային ժողովին, ազգային ժողովում մի խոսքով շատ շատ խորը բազմաշերտ թեմաներ տեղի ունեցան, փորձեմ կարճ։ Իշխանությունը ներկայացրեց օրենք ՍԴ-ն այնպես բարեփոխելու, որ Հրայր Թոմասյանը էլ չլինի այնտեղ որպես նախագահ կամ որևէ այլ պաշտոնում, հետո օրենքի նախագիծը հանեցին, մեջը վրիպակներ կային, տեխնիկական, հետո երկու անգամ արտահերտ նիս արեցին։ Ու որոշեցին, որ այժմ կապ չունի, հանդրակվե պետի արվի եւ մենք հասարակ փողոցներս որոշենք ՍԴ-ն փոխվում է թե ոչ։ Իսկ ՍԴ նախագահին փոխելը շատ կարեւոր է, որովհետեւ ինձ թվում է, որ դուրս գանք ցանկացած մանկապարտեզի կողքով անցնենք, որևէ երեխային հարցնենք, ով է Թովմասյան Հրայրը, կասի հաստատ չգիտեմ, բայց գիտեմ, որ վատ մարդ է։ Ու տենց էլ եղավ, ցանկացած երեխան ինքը դպրոցից վազեց եւ առաջին պատահած վարչապետին դա ասեց. Թոմասյանը վատ մարդ է, հանեք դրան գործից, խնդրում են։
Եվ վարչապետի սիրտը հալվեց, եւ նա չկարողացավ մերժել Մանչուկին։ Նա մոտեցավ ամյոնին եւ խոստացավ օրենքի գերակայությունը դարձնել սկզբունքային գործոն եւ ապահովել սահմանադրական կարգը։ Բայց իր բարերով ասեց դա. Եվ դուք այդ շնաբարոդ դուրս պրծուկների վնգստոցն եք լսելու բոլորով։ Այնուհետև վարչապետը բացատրեց, ինչու է վտանգավոր ՍԴ նախագահի պաշտոնից չհեռացնելը, նշելով, որ դա կարող է բերել մի իրավիճակի, որտեղ օրինազանց քաղաքացիները կփորձեն ոտնձգություններ իրականացնել օրինապաշտ զանգվածների հանդեպ։ Էլի իր բարերով ասեց. Նրանք սպասում են, հույս ունեն, որ ահա շուտով, ահա բան չմնաց, իրենց սահմանադրական դատարանը իրենց բոլոր կոռուպցիոներներին կազատի պատասխանատվությունից, եւ շնագայելերի իրենց ոհակը կհարցակվի ժողովրդի լավատեսությունը ծծելու։ Դե չգիտեմ, ուղղակի ստեղ ոնց որ սենց հարց, սենց տեսական հարց, պատկերացրեք ամենամոտիկ ժողովրդի հետ անապատով քայլում եք, մեկ էլ օձը կծում է ժողովրդի լավատեսությանը, հիմա դիլեմմա, ինչ, չփրկել այդ ժողովրդին, չփրկել, հա։ Բայց մենք դա թույլ չենք տա, մենք նրանց կպարտադրենք ուրիշ մի գործողություն։ Okay, ոնց որ 18 պլյուս ենք մտնում, իսկ թե ինչ գործողություն կպարտադրեն, կիմանանք ավելի ուշ, այժմ միայն կարող եմ ասել, որ ուրբաթ օրերը այժմ ոչ մեկ դուր չեն գալիս։ Իդեպ, եթե Նարեկը ստեղ լիներ, նա երբեք չէր թողնի, որ սենց պոշլի կեղտոտ կատակներ անեի, բայց Նարեկը չկա, այնպես որ պորնիկներին բռնեք, ինձ բաց թողեք, բանը, խառը, հույժ կարևոր ելույթներ եղան։ Եկեք մի պահ պատկերացնենք, որ ձեր երիկամում քար կա։ Ազգային ժողովի ու մանավանդ այս պատգամավորի кайֆը այն է, որ եթե առաջարկում են մի բան պատկերացնել, ապա իրոք երկար պաուզա են տալի, որ մարդիկ պատկերացնեն։ Մեկ-մեկ նույնիսկ արտահերտ նիստ են հրավիրում, որ դա պատկերացի։ Լավ, կներեք, շատ ջրիկացա, վերադառնանք լուրջ ելույթին։ Դուք գնում եք բժշկի եւ ասում եք. Բժիշկ ջան, բժիշկ, երիկամումս քար կա, խնդրում եմ հեռացրեք այդ քարը։ Բժիշկ ջան, բժիշկ, կհեռացնեք քարը, ու բժիշկը կասի, կհեռացնեմ, եթե մի քիչ մեծահասակ մարդու նման խնդրես։ Բժիշկ ջան, բժիշկը ո՞րն է, քարը կհեռացնենք, ի՞նչ է եղել։ Բժիշկն ասում է, շատ լավ, խնդրեմ, ձեզ տանում են վիրահատարան, անզգայացնում են, վիրահատությունը անցնում է, դուք բացում եք ձեր աչքերը, ձեզ ասում են, որ վիրահատությունը անցել է հրաշալի, հետո դուք վերադառնում եք ձեր տուն, սկզբից ամեն ինչ նորմալ է։ Եվ հետո հասկանում եք, որ ինչ որ տարօրինակ բաներ են տեղի ունենում եւ դուք այնքան էլ լավ չեք ձեզ զգում։ Ու հենց այն պահին, երբ մարդկանց մեծ մասը մտածեց, որ բժիշկը զվրաշեն է եւ պացիենտը արել է աննուղելին, պատգամավորը ասում է, որ բժիշկը ուղղակի երիկամն է հեռացրել լրիվ, որովհետեւ պացիենտը իմ քայլից էր, իսկ բժիշկը հանրապետական հիվանդանոցի աշխատող։ Մի խոսքով ալեգորիկ ջրհեղեղից հետո պարզ է դառնում, որ միակ եղանակը, որ երիկամը չտուժի ամբողջ ազգի մոտ, դա ՍԴ բարեփոխումն է հանրակվեով։ Մինչդեռ հեղափոխությունից հետո իմ քայլը այդքան էլ դեմ չէ Թովմասյանին։ 2018 թվականի հուլիսի 5-ին սահմանադրության օրը Թովմասյանի հեռացման հարց օրակարգում դեռ չկար։ Պարատիվի հետ զրույցում այս մասին ասում էր ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը։ Հրաժարական անհրաժեշտությունը։ Ես ամենևին չեմ կարծում։ Բայց անցան ամիսներ եւ վարչապետը գտավ անհամաչափ հզոր գրիչ եւ իմ քայլի կարծիքը փոխվեց։ Հասարակություն չի վստահում սահմանադրական դատային, մենք այս հարցը պիտի լուծենք։ Իսկ ինչ իմացաք, որ մարդիկ չեն վստահում Թովմասյանին, կհարցնեք դուք կամ Նարեկը կհարցնեն, եթե հիմա Բերման ենթարկված չներ։ Պատասխանը պարզ է։ Կառավարությունը հստակ ինֆորմացիա է հասել։ Չենք վստահում Թովմասյանին։ Իսկ ում սիրտը չեր հալվի, եթե երեխան ականջին տենց բան շշնջար, իսկ հրաշամանուկը նաև խնդրեց մի փոքր հստակեցնել, թե ինչ կլինի նրանց հետ, ովքեր խոչընդոտեն իշխանության նախաձեռնությանը։ Վարչապետը այստեղ էլ կուլ գնաց ժողովրդի ծոցից անսպասելի դուրս թռած երեխայի ցանկությանը։ Բոլոր այն մարդիկ, ուժերը, ովքեր կփորձեն իրավական կամ այլ խոչընդոտներ հարուցել ժողովրդի ազատ կամ արտահայտման առաջ, նրանք կարժանանան համարժեք հակահարվածի, որպես հակաժողովրդական, հակաժողովրդավարական եւ հակապետական ուժեր։ Ու թող փորձվեն լուսավոր հայաստանցիք կամ մյուսները իրավական խոչընդոտներ բերեն, թող մենակ փորձվեն
Մնում անդիմությունը այս նուրբ ու դիլիկատ քողարկված ուղերձ հասկանա եւ կան նշաններ, որ արդեն սկսել են հասկանալ։ Դուք ասում եք, այն ուժերը գրել են, որոնք իրավական ճանապարհով կամ այլ կերպ այնպես կանեն, որ հանրակրեն չլինի, նրանք կայտարվեն հակապետական ուժեր։ Այս մեկ Ահան, կարծես միմյանց հասկանալու մշակույթը ձևավորում ազգային ժողովում։ Այո, իրավական կամ այլ ձևով խոչընդոտողները խանգարող հակապետական ուժեր են, եւ ինչպես գիտեք, նրանք նաեւ լավատեսության հանդեպ են շատ վատ դրամադրված։ Շնագայլերի իրենց ոհակը կհարցակվի ժողովրդի լավատեսությունը ծծելու։ Իսկ որպեսզի ժողովրդի լավատեսությունը չդառնա ծծած մոմպաս, պետք է անցկացնել հանրակրվե, բայց անդիմությունը դա չի հասկանում, չնայած Ալեն Սիմոնյանը հստակ բացատրեց, ինչ հրաշք մարդիկ են դա առաջարկել։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը իմ քայլը դաշինք, այս մաքուր մարդիկ, կրկնում եմ մաքուր մարդիկ, այս ընտրված մարդիկ, այս ազնիվ մարդիկ փորձում են մի բան անեն, եւ դուք փորձում եք, այ դի ոնց է, դա ի՞նչ է, էլի։ Չեն գնահատում, էլի այդ ազնիվ, մաքուր եւ համեստ մարդկանց չկա այդ մշակույթը։ Իսկ այդ նույն օրը պարզվում է սահմանադրական դատարանի ծնուններ 24-ամյակը եւ լրագրողներից մեկը մտեցավ ՍԴ նախագահային չշնորհավորելու նպատակով։ Այսօր ձեր փոխարեն ես սահմանադրական դատարանին կշնորհավորեի, սահմանադրական դատարանի 24-ամյակն է։ 96 թվականի այսօր հիմնադրվել է սահմանադրական դատարանը։ Մաթոմասյան, ձեր գնահատմամբ ինչ է կատարվում։ Ասացի ձեր փոխարեն կշնորհավորեմ։ Նա լսեց, ուղղակի չի կարող շնորհավորել, եթե շնորհավորի, կարող է հակապետական ուժ համարվի, ու շատ վատ կլինի ամեն ինչ։ Իսկ ՍԴ նախագահը մանրամասն պատասխանեց իր հետագա քայլերի մասին եւ ներկայացրեց գործողությունների ամբողջական քարտեզը։ Ես ողջունում եմ հասկանալ ձեր հետագա քայլերը։ Կտեսնեք։ Որոնք են լինելու։ Կտեսնեք, իսկ դուք որտեղից որոշեցիք, որ դուք պետք է իմանաք իմ հետագա քայլերը։ Ինչի համար։ Դուք ունեք բայց քայլեր։ Հա, փոստեմ ասելու։ Իսկ այդ ընթացքում իշխանությունը հայտարարեց, որ հանրակրվեն տեղեկոնա մարտի վերջ կամ ապրիլի սկիզբ, այնպես որ ժողովուրդ ջան, լավատեսությունները յուղեք եւ մնացեք մեզ հետ։ Եթե հանկարծ տեսնեք ժողովրդի լավատեսությունը, աշխատեք չանել դա այդ լավատեսության հետ, էլի։ Իսկ այժմ մի փոքր բացենք փակագծերը ներկայի մասին։ Իրավապահ մարմիններից խուսափելու նպատակով նա մեկնել է Դուբայ մասնակցելու Ironman սպորտահետազոտական մրցույթին, որտեղից ստացել ենք փոքրիկ, բայց հույժ ինֆորմատիվ ռեպորտաժիկ։ Դիտենք։ Միշտ չեմ ասում, այո, բարեկամներ, ես եկել եմ կես Ironman-ին մասնակցելու։ Իմանոնը ստեղ գրել են, հեսա Մարկարյան Նարեկ եւ իհարկե Try Club Երևան։ Բացման դեմնա Հայերի սեղանը։ Հայեր ջան, մի հատ ողջում եք։ Ձեզ ողջում VIP ինչ որ կայֆեր են անում եւ այն հայտնի շենքը։ Հայտնի շենքը։ Argentina. Armenia. Բայց այս ամենի հետ մեկտեղ պետք է փաստել, որ Wi-Fi-ը մեկալ չեն կարում նորմալ աշխատող Wi-Fi մոլում սարքելը, դա պրոբլեմա, այս ջունը չէ։ Ավելի, էլի Կոլումբիայի դրոշն է կախե, կարելի այս նույնը թարս պտի կախեք, ժորդ, բայ չէ նա, մերոնք։ Այսենց դուբան ֆրֆրում է մեկ էլ, դա սարանցիս, չինգիս, հոմ, կնոց։ Ասկաժի բարև, բարև։ Տակ, ես հավատում եմ, դու կարող ես, գնաց։ Իսկ Arm Comedy-ն այսօր այսքանն էր։ Վերջում դիտեք, օրվա վիդեո բոցը։ Հետ կապված է հանձնաժողովում տեղեկացանք, որ Հրակավաճ Հայաստան խմբակցությունը հրաժարվել է հետագայում մասնակցել հանձնաժողովներին։ Ինչ կմարամասնեք, ինչն է եղել պատճառը։ Սեվա։ Իսկ իշխանությունը այս կոմիտեն։ Իսկ ինչ գործընթաց է սկսել։ Գիտեմ, հիմա մտածում ես, ոնց եղա, որ Վալենցիանի ասուլիսին չանդրադարձակ, բայց ջանիկ, հասկացի, տեղ չարեց, սահմանադրական բոլորան այնքան մեծ էր, որ պարզապես մեկ հաղորդման մեջ այդ ամենը տեղ չի անի, հաջորդի մեջ ապրական կանդրադառնանք, լավ, հանգիստ կարաս ինձ հիմա թողնես։ Բայց ես բան չասեցի, դու գրել ես, դու էլ իմ վրա մունաթ ես գալիս։ Ну, բայց դեմքիցը ոնց որ այդ հարցը կարճած էր օթից։